ընդհանրապես ինչ հնարավորություններ ոնց որ էլի այս տարիք ունենանք, որ ձեզ նաև խնդրում ենք եւ առաջարկում ենք, որ մասնակցեք, եթե տեսնեք այդ տարբեր մեր կողմից հայտերը դրվող մենք շուտով էլի ոնց որ ունենալու ենք եւ տեսնում եք անդադ ունեն մենք ինչ որ թեմատիկ բաներ, այս վերջի անգամ մենք ոնց որ ստացվեց տրամադրեցինք դրամաշնորհներ սեռական վերարտադրողական իրավունքի եւ առողջության ոլորտում եւ այստեղ մարդիկ կան, որ մասնակցում են, իրանք արդեն սկսել են այդ ոնց որ ենթադրամաշնորհները, մենք հիմա նորից ունենալու ենք էլի նոր փուլ, տարբեր ուրեմն թեմաներով, հատկապես նրանց ում հետաքրքրում է ֆեմինիստական արվեստը, ֆեմինիզմը եւ ոնց որ արփին տեսնում արդեն ժպտում է։ Ուրեմն այս թեմաների շուրջ ենք հիմա պատրաստում ենք մի ոնց որ հայտարարություն եւ նաեւ այս տարի մենք ոնց որ հնարավորություն ունենք եւ նաեւ ձեզ հետ զրուցելով հասկացանք, որ տնտեսական զարգացման հետ կապված ինչ որ բաներ ոնց որ թե կարող ենք սկսել արդեն ու այս թեմայով մենք մի քանի օր հետ խոսել էինք, հատկապես էլի Տիկին Օլգան միշտ ինքը դա ջատագովն է եղել, որ այս կանանց խմբերում տնտեսական զարգացման ինչ որ ծրագրեր արվեն, նաև ուրիշ տեսնում ենք մարզերում էլ կան հետաքրքրվածներ, հաջեներ, բավականին տենց էլի հետաքրքիր առաջարկներ անում եւ այլն։ Մի խոսքով դա էլ եթե հետաքրքրվողներ լինեն, խնդրում ենք, որ հետևեք եւ այս թեմաների շուրջ էլ կարող եք անպայման ձեր մտածել ինչ գաղափարներ ունեք։ Ինչ է, հա եւ պարբերաբար ուրեմն տարվա ընթացքում ոնց որ նախատեսում ենք հետազոտական նաեւ գրանտեր եւ ավելի շատ նաեւ թարգմանությունների համար, որովհետեւ մենք հիմա ուզում ենք ինչ որ ավելի տենց հայալեզու ոնց որ ստեղծել, հա, հնարավորություն այս մեր թեմաների շուրջ գրականության արխիվի, որ նաև կարող եք դուք էլ իհարկե, եթե հետաքրքրված եք թարգմանություններով, շատ տարբեր կարող են էլի լինել այս թեմաները, ոչ միայն այդ թարգմանություն հետազոտություն ասվածը շատ լայն ենք հասկանում, կարող է դա լինի, չգիտեմ, ձեր կողմից գրված ինչ որ պոեզիա, հեքիաթ, այս կանանց իրավունքների թեմաներով եւ այլն, այսինքն ինչը որ էսե, այո, ուրեմն ավելի նաեւ խրախուսում ենք այս ոնց որ կանանց կողմից արտադրվող գրավոր, այսպես ասենք, խոսքի, հա, կամ ինչ որ արվեստի ոնց որ ներկայությունը եւ անպայման շարունակելու ենք այս ուղղությունն Եվ ընդհանրապես ուզում ենք մի քիչ նաև քան որ շատանում են մեր կողմից առաջարկվող այսպես այդ ծրագրերը, մենք ուզում ենք մի փոքր խոսել նրա մասին, թե ինչպես մեզ դիմել եւ ինչը ինչ տիպի թեմաներ կարող եք դուք արդեն սկսել մտածել ինչի շուրջ, իսկ ինչի շուրջ չարժի մտածել, որովհետեւ մենք չենք կարողանալու այդ տիպի ծրագրերը ֆինանսավորել, այս հարցը ճիշտն ասած շատ տարբեր հայտեր տեսնելով, կարդալով է մեզ մոտ առաջացել, որովհետև տեսնում ենք, որ մարդիկ մեկ-մեկ դիմում են նենց թեմաներով, որոնք ցավոք մեր ոնց որ շրջանակներում չեն, մեր հետաքրքրությունների եւ ընդհանրապես միգուցե նաեւ որևէ կանանց իրավունքներին չեն առնչվում, նույնիսկ մեկ-մեկ լինում է, որ հակառակը, հա, կարող է մարդկանց թվում է, որ դա կանանց իրավունքների թեմա է, բայց իրականում ինքը այդքան էլ այդ չի եւ որպեսզի անհասկացողություն կամ չգիտեմ իրարից նեղանալու նաեւ բաներ չլինեն, ուզում ենք մի հատ ավելի տենց անկեղծ զրույց ունենալ եւ ձեզ ներկայացնել բոլոր այն չափանիշները, որոնք մենք ունենք, որպես հիմնադրամ, որպես կանանց հիմնադրամ Եվ իրական դա մեր չափանիշները միայն չեն, այլ ավելի միջազգային չափանիշներն են բոլոր կանանց հիմնադրամների։ Առաջինը ինձ թվում է այդ հասկանում ենք, որ պետք է ուղղված լինի կանանց իրավունքներին, հավասարության, սոցիալական արդարության թեմաներին, հա, այսինքն եթե այդ թեմաներից դուրս է, բնականաբար մենք կարող ենք ուրիշ տեղ իհարկե դիմել, բայց անպայման պետք է լինի կանանց իրավունքներին վերաբերվող հայտ եւ շատ ավելի մենք ոնց որ
խրախուսում ենք այն խմբերին առնչվող հայտեր, որ այն խմբերին, որոնք չունեն շատ հասանելիություն տարբեր ռեսուրսներին, հա, ավելի մարգինալացված խմբեր են, միգուցե ավելի խոցելի, այսպես ասենք, խմբեր են, այսինքն խմբեր, որոնք այլ հնարավորություն, այլ տեղեր դիմելու, առավել եւս ինչ որ գումար, նույնիսկ շատ փոքր ստանալու ցավոք չունեն։ Իսկ այդպիսի խմբերը քիչ չեն մեր հասարակությունում, այնպես որ այդ խմբերի վերաբերյալ շուրջ մենք ոնց որ անպայման նախատեսում ենք, խրախուսում ենք դիմել, օրինակ Նարեն ինքը արդեն երկար տարիներ, հա, ազատազրկված կանանց համար այն ինչ որ բաներ մտածում հետաքրքիր եւ սա մի հատ օրինակ է, մի խումբ է, որը կարող է որպեսզի դուք պատկերացում կազմեք, հա, որոնք են այդ խմբերը կամ օրինակ ունենք կազմակերպություն Ժենյան Աննան են կանանց զարգացման, հա, կենտրոնն է, որ հզորացման, այո, կենտրոնն է, որ արդեն երկար էլի տարիներ աշխատում են ուրեմն ձիա ունեցող ձիով ապրող կանանց հետ։ Ուրեմն սա եւ այդ խմբերը մենք հասկանում ենք, որ մեր հասարակությունում բացարձակ չունեն որևէ հնարավորություն ինչ որ տեղեր դիմելու կամ շատ սահմանափակ են այդ հնարավորությունները, ել չեմ ասում բոլոր այն խտրականության, բոլոր այն կարծրատիպերի, որ այդ խմբերի շուրջը կան։ Ուրեմն այս առաջին ոնց որ նախապայմաններից մեկն է, երկրորդը որ խումբը որ դիմում է, ցանկալի է իհարկե խումբ, մենք ունենք անհատներ, ովքեր մեզ դիմում են եւ մենք միշտ շատ սիրով իրենց հետ համագործակցում ենք, բայց ավելի ցանկալի է, եթե դա ինչ որ ասենք տենց անհատական թարգմանչական կամ հետազոտական միգուցե աշխատանք չէ, ցանկալի է որպեսզի լինի խումբ, գոնե մի 2-3 հոգուց բաղկացած, որպեսզի ավելի այդ կանանց կողմից ղեկավարվող, հա, կանանց կողմից առաջնորդվող ավելի ճիշտ կազմակերպություններ եւ ոչ անպայման դրանք կարող են լինել պարզապես նախաձեռնություններ, այս ֆորմատը ավելի, հա, ոնց որ գերադասելի է, եթե իհարկե դեմ չեք, իհարկե կան մարդիկ, ովքեր ցանկանում են մենակ անել ինչ որ բաներ, բայց փորձը եւ մեր գործընկերուհիների ցույց է տալիս, որ ավելի արդյունավետ են, ավելի հետաքրքիր են այդ ծրագրերը իրականացվում, եթե դա կանանց խումբ է։ Եվ նորից ինչպես միշտ մենք բացարձակ չենք նախատեսում, դա կարող է էլի լինել անհատի հետ կնքվող պայմանագիր, որովհետև դուք կարող եք լինել չգրանցված կազմակերպություն, բայց այդ դեպքում իհարկե հասկանում եք, որ եթե անհատի հետ է կնքվում պայմանագիրը, այստեղ մեկ-մեկ այս հարցը մեկ-մեկ չէ, շատ է առաջացել, 30%-ը մենք հարկ ենք վճարում, նաև դա էլի նկատի խնդրում եմ ունեցեք, այսինքն հարկը վճարելուց հետո ենք մենք ձեզ փոխանցում գումարը, եթե անհատի հետ է պայմանագիրը։ Եթե կազմակերպություն է կամ ԱՁ կամ հիմնականում այդպես ՀԿ-ներ կամ ԱՁ-ներ են, այս դեպքում իհարկե ամբողջ գումարը ձեզ է փոխանցվում եւ դուք չեք ունենում տենց կորուստ։ Ցավոք այսօրվա դրությամբ այլ ֆորմատ չկա, սա է մեր հարկային դաշտը, այսպես ենք մենք աշխատում։ Բացի այդ մենք շատ ավելի ուշ կխոսենք իհարկե բյուջեի մասին, բայց նաև հիմնականում ինձ թվում է այդ բոլորս հասկանում ենք, որ ավելի շատ այդ գործողությունների վրա պետք է գումարները ծախսվեն, քան անհատական աշխատավարձների կամ ինչ-որ հոնորարների, թեև այդպիսի շատ խիստ սահմանափակումներ մենք չենք տեսնում, օրինակ կան հետազոտական ծրագրեր, որոնց ամբողջ գումարը կարող է հետազոտողի աշխատավարձը լինել, եւ դա նորմալ է, որտեղ ինքը անում է միայնակ այդ գործը, ասենք վերլուծություն է ինչ-որ անում կամ ինքն է անում հարցազրույցներն է իրականացնում եւ այլն։ Բայց եթե դա այլ տիպի, այլ ֆորմատի բաներ են, դասընթացների կազմակերպում է կամ, չգիտեմ, ինչ-որ կոնֆերանսների կամ շատ տարբեր բաներ կարող են լինել, իհարկե այս դեպքում այդ գործողությունների վրա ծախսվող գումարը բնականաբար ավելի շատ է լինում։ Սովորաբար իհարկե մեր կողմից տրվող այդ գրանտերը շատ փոքր են,
դեռևս հուսանք, բայց այնուամենայնիվ, ինչպես որ նաև մեզանից են պահանջում, 20-25%-ից ավել այդ ծախսերը հոնորարներ, աշխատավարձներ, ադմինիստրատիվ ծախսերին ընդհանրապես մեր դոնորները օրինակ մեզ չեն թույլ տալիս։ Այսինքն այդ թեկուզ եթե $1000 կամ 1000 եվրո, այդտեղից 25%-ն է ոնց որ թույլատրվում աշխատավարձին ծախսել, մնացածը ավելի տենց գործողությունների վրա է գնում։ Ես նաև ուզում եի ձեզ ներկայացնել մի բան, որ մենք էլ հիմա քիչ չգիտեմ ինչ բառ ճիշտ օգտագործեմ, պայքարում ենք կամ գոնե փորձում ենք տեղ հասցնել այս հարցը եւ անընդհատ այս քանի օրը դրա մասին ենք խոսում, որ մենք հիմա ունենք մի քանի դոնորներ, ովքեր շատ խիստ պահանջներ են դնում, հատկապես իհարկե մեր առջև, բայց նաև ակնկալվում է, որ մեր հետ համագործակցող կազմակերպությունները, անհատները եւս պետք է հետևեն այդ չափանիշներին։ Մենք անձամբ որպես հիմնադրամ գիտեք, որ հակառակ մոտեցումը ունենք եւ ինչի համար գիտենք, որ դուք էլ մեզ շատ սիրում եք եւ հաճելի է ձեզ մեզ հետ համագործակցել, որովհետեւ մենք հակառակ ուզում ենք այդ մշակույթը բերել, որ այդպիսի այդենց խիստ ինչ որ բաներ 4-5 անգամ իրեմ հաշվետվություններ, ամեն մի այդ չեկը սկան արած ուղարկել եւ այլն, բայց ստացվում է այնպես, որ ցավոք հիմա մի քանի կազմակերպություններ, որ հետ ոնց է աշխատում ենք, իրենք այդպիսի պահանջներ են դնում եւ մենք այն մարդիկ, այն կազմակերպությունները, ում որ մենք կկարողանանք ֆինանսավորել այդ ծրագրերից, մենք պիտի ձեզ խնդրենք, որ մի քիչ ավելի նաև հետևեք այդ պահանջներին, մինչև որ մենք փորձենք այս մեր հարցերը լուծել։ Մեր այս դժգոհությունը եւ իրական դա միայն մերը չի, ես մի քիչ առաջ խոսում էի մեր Վրաստանի կանանց հիմնադրամի ներկայացուցիչի հետ, ով էլի նույն վիճակում են եւ ինքն էլ շատ այդ հարցներ բարձրացնում, որ մենք մեր պարտներներին լրիվ այլ բան ենք ասում, լրիվ այլ ձևով ենք իրանց հետ ոնց որ հարաբերվում եւ հանգարտ այս պահանջներն են դրվում, որոնք շատ խանգարում են նաեւ մեր հարաբերություններն են փչացնում, այսպես ասած, բայց այնուամենայնիվ անկախ ամեն ինչից մենք հիմա մշակել ենք արդեն եւ ձեզ կուղարկենք այդ ֆորմաները, թե դիմելու, թե նաեւ հաշվետվությունները ներկայացնելու։ Մենք ունենք, ճիշտն ասած, հիմա այդ մեր պարտներների խմբից ծայրահեղ բաներ, կան մարդիկ, որ շատ թեթև հաշվետվություններ են տալիս, քանի որ մենք չունեինք շատ հստակ պահանջներ մինչև հիմա, կան մարդիկ, ովքեր ինչպես Տիկին Օլգան կարող է իրենց հաշվետվությունն են ամբողջ բերում թողնում մեզ մոտ, որ դա կազմակերպության եւ ուրեմն մեզ էլ հետո մենք այն օրը ես այնքան էի վախեցել, որ հանգարց չկորցնենք ձեր այդ ամբողջ պապկան, որտեղ ձեր բոլոր պապկանից պիտի կորես, լավ էլ տեղ ունես։ Վախեցել ենք, ասեցի կապա այդ չգիտեմ, այդ պատերազմի օրերին բան այնքան sense անջատված բաներ ենք արել, որ կարող է միտեղ դրած լինենք ու չգտնենք։ Մի խոսքով, ուրեմն նաև դրա համար մենք հիմա մի քիչ ունիֆիկացնում ենք այս պահանջները, այս template-ները, ֆորմատները, որպեսզի բոլորի համար նույնը լինեն նրանք եւ այլևս տենց անընդհատ դուք էլ ստիպված չլինեք մեզ հարցնել կամ ինչ որ անհասկացողություններ լինեն կամ մենք անդադ ձեզ գրենք, հիշացնենք եւ այլն։ Հիմա մենք ավելի տենց դնում ենք ամեն ինչը շատ համակարգային ձևով ենք, համակարգում եւ փոխանցումները հիմնականում արդեն այդպես ենք անում, հիմա շատ ավելի խիստ ենք հետևելու, որ մեր կողմից էլ 2 անգամ ճիշտ ժամանակին դրանք ոնց որ արվեն, մի անգամ սկզբից, մի անգամ միջանկյալ այդ հաշվետվությունը մեզ ներկայացնելուց հետո Իհարկե կան ծրագրեր, որոնք օրինակ, չգիտեմ, մի ամիսա կամ 2 ամիսա, այս դեպքում տենց միջանկյալի այդ բանը մի քիչ կորում է, ասենք եթե մի ամիսա այդ ծրագիրը, պարզա, որ մենք ոնց որ չենք ակնկալում 15 օր հետո մի բան ներկայացնենք, հետո մի հատ 15 օր հետո, այս տիպի ծրագրերի համար մենք առանձին իհարկե ձեզ հետ խոսենք, բայց սովորաբար մի քանի ամիս տևում են ծրագրերը, դրա համար ոնց որ մի հատ միջանկյալ անպայման հաշվետվություն մենք հիմա
Ձեզ այն ակնկալելու ենք եւ ֆինանսական եւ ծրագրային ես հենց կխոսենք էլի բոլոր հարցերը, որ դուք ունեք, մենք փորձենք պատասխանել դրանց, բայց առանձին մի հատ էլ կունենանք ֆինանսական ընդհանրապես ձեզ համար անկախ մեզ դիմելու միայն մասին չի էլի խոսքը, ընդհանրապես ֆինանսական հաշվետվություններ, ֆինանսական այդ ձեր կազմակերպության ֆինանսական կարողությունների, այսպես ասած, զարգացման ուղղված, որ կարող է այդտեղից էլ ինչ-որ հարցեր ձեզ ավելի ոնց որ պարզաբանումներ լինեն, որովհետև հիմա նաև փոխվել է հարկային այդ բանը, հա, սանդղակները, հարկերի, շատ բաներ կան, որոնք ինչ-որ պարբերաբար փոփոխվում են եւ մենք էլ ուզում ենք ավելի թե մենք իմանանք, թե ձեզ ներկայացնենք։ Սա առանձին մի հատ ֆինանսական ոնց որ այդպիսի հանդիպում ունենալու ենք։ Դրա հետ դրան զուգահեռ մի հատ էլ կանենք մոնիտորինգի համար հանդիպում, այսինքն ինչպես դուք կարող եք չափել այդ փոփոխությունները ընդհանրապես ձեր ծրագրերի ընթացքը, որովհետև էլի մենք տեսնում ենք, որ կան հարցեր դրա հետ կապված, մենք ինքներս հաճախ դժվարանում ենք, որովհետև այդքան էլ հեշտ չի այդ փոփոխություն ասվածը չափել, բայց հիմա քանի որ շատ բաներ եք անում դուք, իսկապես շատ կարևոր է դառնում, որպեսզի նաև մենք կարողանանք ներկայացնել, թե մենք որպես հիմնադրամ ինչ արդյունքների ենք հասնում, թե նաև օգնենք ձեզ, որպեսզի դուք էլ ձեր կողմից իրականացվող այդ բոլոր հետաքրքիր ծրագրերը կարողանաք ավելի լավ ներկայացնել, ավելի այսպես այդ ոնց որ այդ վիզուալ ձևը նաև հա լինի, որտեվ շատ բաներ անում ենք ու տենց կորում են ու չենք կարողանում մենք էլ, հա, միշտ չի որ տեղա հասնում, իսկ մենք ուզում ենք ավելի շատ նաև ձեզ ոնց որ ներկայացնենք, եթե իհարկե դեմ չեք նաև այսպես հա ձեր համայնքներում ավելի շատ օգնել, որպեսզի ձեզ ճանաչեն։ Մի խոսքով այդ բոլոր այս թեմաների հետ կապված մենք առանձին հանդիպումներ նախատեսում ենք այդ մոնիտորինգի, գնահատման, ֆինանսական հաշվետվությունների եւ այլն։ Այսօր ավելի շատ այդպես ձեր հարցերին պատասխանելու համար էինք ուզում հանդիպել եւ նաեւ ներկայացնել, թե մենք ինչ պլաններ ունենք եւ ինչ ծրագրերի շուրջ կարող եք արդեն սկսել մտածել այդ տնտեսական զարգացումը, այսքան որ դառնում է կարևոր մի բան եւ շատերից ենք լսում դրա անհրաժեշտության մասին, մենք մտածում ենք, որ նաեւ մոտ ժամանակներս մի փորձագետ հրավիրենք, ով կարող է մեզ բոլորիս օգնել, նաեւ բիզնես պլան գրելու մեջ, ավելի այդ նաեւ հա մեր հասկանալ ինչպես կարող ենք մարքեթինգով զբաղվել ավելի ճիշտ, ինչպես կարող ենք մեր եթե դա արտադրություն է ինչ-որ բանի կամ չգիտեմ, նայած ինչ ենք էլի հասկանում, ինչ ենք ուզում անել, ինչպես կարող ենք այդ ավելի առաջ տանել, ինչպես կարող ենք որ ավելի այդ շուկայում ներկայացնել այդ ծառայություն լինի, ապրանք լինի, թե ինչ-որ լինի։ Սրանք մոտակա ոնց որ մեր այդ առաջարկներն են լինելու եւ խնդրում եմ, եթե դուք ունեք կարծում եմ կունենաք հարցեր մեզ այդ դիմելու կարգի, նաև ինչ որ կուզենանք։ Մի բան էլ ուղղակի ասեմ, որ մենք նաև տեսնում ենք կարևորությունը շատ ոչ բոլոր, բայց շատ թեմաների շուրջ նախապես անել հանդիպումներ ավելի տենց դասընթացային ֆորմատով եւ հետո նոր խնդրել մասնակիցներին դիմել, ոչ այն մեր մշտական եւ ավելի տենց հին այսպես ասենք մեր գործընկերների, ովքեր արդեն հասկանում են ինչի մասին է խոսքը, բայց այն մարդիկ, ովքեր մեզ նոր են դիմում, մենք որոշեցինք, որ ավելի նպատակահարմար կլինի նախապես անել նախ եւ առաջ դասընթաց, ինչպես որ մենք անում էինք, ճիշտն ասած, այստեղ շատերը հենց այդպես էլ մասնակցել եք, հետո եք մեզ դիմել, հետո մենք ոնց որ սկսեցինք բաց հայտարարություններ տալ, բայց տեսնում ենք, որ քանի որ միգուցե գրածից այդքան հասկանալի չի, միգուցե ուղղակի շատերը տեսնում են, որ չգիտեմ, ուղղակի ենթադրամաշնոր է, ու տենց ով ինչ ունի գրած ուղարկում է մեզ, ու իրոք ոնց որ ժամանակի
կորուստ է նաև մեր համար, որտեղ մենք նաև ոչ միայն կարդում ենք, այլ նաև բոլորի հետ անհատապես տեն Zoom ոնց որ հարցազրույց հանդիպում ենք անում եւ ի վերջո ինձ ահագին ստացվում է, որ իրոք շատ բաներ ոնց որ կեսը հաստատ որ ցավոք չկա այդ գենդերային մոտեցումը, չկա այդ կանանց իրավունքների տեսանկյունից այդ հարցին գալը, պարզապես ուղղակի միգուցե բարի ցանկություն է ինչ-որ բան անել, իհարկե դա էլ շատ ողջունելի է, բայց դա չի նշանակում, որ ցավոք մենք կարող ենք աջակցել այս տիպի ծրագրերին։ Դրա համար մտածում ենք, որ այդ տրեյնինգների միջոցով դուք էլ եք ավելի այն մարդիկ, ովքեր նոր են մեզ դիմում, ավելի հասկանում են, թե մենք ինչի նկատի ունենք, օրինակ ասելով գենդերային զգայուն ծրագիր կամ ինչ է նշանակում կազմել բյուջե գենդերային տեսանկյունից, գենդերային բյուջե կազմելու այդ ամբողջ process-ը ինչպես է տեղի ունենում, կամ ինչ է նշանակում ընդհանրապես օրինակ այդ ավելի մարգինալացված, ավելի խոցելի խումբ ասվածը, որ խումբն է եւ ինչպես այդ խմբին մոտենալ եւ ինչու ենք համարում այդ խմբին ավելի այսպես միգուցե ոչ այդքան արտոնյալ մեր հասարակությունում։ Այդ բոլոր հարցերին երևի թե պատասխանելուց հետո մեր դասընթացների միջոցով նոր մենք պիտի խնդրենք դիմեք, բայց այստեղ ավելի շատ խոսքը իհարկե նոր դիմողներին է վերաբերվում։ Ես կարծում եմ այստեղ մեծ մասը այն մարդիկ են այսօր, ովքեր որ մեզ հետ երկար արդեն համագործակցում են, մենք ձեզ ենք ճանաչում, դուք մեզ եք ճանաչում, այնպես որ գիտեք մեր ոնց որ այդ արժեքները, գաղափարները, հա։ Բայց իհարկե կներես Գոհաճան կան մարդիկ, ովքեր որ հետագայում էլ կդիտեն, հա, այս մեր այս հանդիպումը եւ շատ կարեւոր բաներ ես էլի ասում, որ իրենք էլ տեղյակ լինեն, որ թե ինչպես կարելի է դիմել ու ինչ թեմաներով ընդհանրապես կարելի է դիմել, շատ դեպքերում այո, մենք ստանում ենք այնպիսի, չգիտեմ, հայտեր, որոնք ընդհանրապես կապ չեն ունենում, կարելի է ասել, այս ոլորտի հետ, ընդհանրապես կանանց իրավունքների վերաբերյալ չեն, հա, շատ ընդհանուր ինչ-որ օրինակ երիտասարդական ծրագրեր են կամ երեխաներին ուղղված ծրագրեր են, հա, այս տիպի բաներ կան, որոնք ոնց որ մեր ուղղվածությունը չեն, այսինքն մենք որպես խումբ մեզ համար թիրախային է կարելի է ասել կանայք են եւ հատկապես այն կանայք են, որոնք ինչպես Գոհարը նշեց, չունեն հասանելիությունը այս ֆինանսներին, այս ռեսուրսներին եւ ընդհանրապես կարողությունների զարգացմանը, որը մենք փորձում ենք ոնց որ տրամադրել ու այդ բացը փակել։ Դրա համար հա փորձել ենք մինչ այս հնարավոր ինչա փորձել ենք ֆորմալ ձևով նաև այնպես կառուցել նաև այդ դիմելու process-ը բոլորի համար, որ ձեզ համար էլ հեշտ լինի, օրինակ մեր ծրագրերին, հա, դիմելիս այդ հարցերին պատասխանելով դիմում հայտի մեջ, հա, տեսնել թե ինչ արդյոք ձեր ծրագիրը ընդհանրապես համապատասխանում է թե ոչ։ Մենք նաև ունենք այդ ամբողջ մի շարք ֆեմինիստական ֆիլանտրոպիային նվիրված, որ խոսում ենք, զրուցում ենք Գոհարի հետ հատկապես մեր այդ ուղիղ եթերների ընթացքում եւ ուզում ենք անպայման իմանաք նաև այդ ֆեմինիստական ֆիլանտրոպիայի հիմքերի մասին, որը իր հերթին նաև հիմք է հանդիսանում մեր գործունեության համար։ Սա էլ է շատ կարևոր էլի մեզ համար, որպեսզի չլինեն անհասկացվածություններ, այսպես կոչված, չլինեն ինչ-որ հարցեր, որ օրինակ դուք դիմել եք, բայց չեք ստացել օրինակ դրամաշնորհային ծրագիր իրականացնելու հնարավորություն, չնեղանաք, որովհետև մենք նախ եւ առաջ գալիս ենք մեր սկզբունքներից եւ փորձում ենք հասկանալ, թե որքանով են մեր պատկերացումները եւ ոնց որ ձեր պատկերացումները իրար համապատասխանում։ Սրանք կարծում եմ կարևոր բաներ են, որ քննարկենք եւ իհարկե մենք փորձենք նաեւ պարբերաբար այսպիսի հանդիպումներ ունենալ, որովհետեւ մեր ի ուրախություն մեզ, մեր գործընկերուհիների շրջանակը գնալով ավելի է ընդլայնվում եւ այո, նաեւ մինչ այս մենք ասում էինք, մենք գլուխ էինք գովում, որ ունենք գործընկերուհիներ Հայաստանի բոլոր մարզերից, իսկ հիմա կարող ենք ասել, որ նաեւ քաղաքների եւ գյուղերի, հա, այս համայնքների շրջանակն է մեծանում, ինչը մեզ շատ ուրախացնում է, այսինքն ոչ միայն այն տեսանկյունից, որ մեր գործունեությունը տեսանելի է, այլ նաեւ այն տեսանկյունից, որ հատկապես այն կանայք, ովքեր որ
ցանկություն ունեն ինչ-որ փոփոխություններ մտցնելու, հա, իրենց կյանքում, մյուսների կյանքում, իրենց նման մարդկանց, իրենց նման կանանց կյանքում դիմում են մեզ, որպեսզի այդ փոփոխությունները իրականացնեն։ Դրա համար ցենց որոշեցինք, որ ճիշտ կլինի, որ դուք էլ լսեք, մենք էլ ձեզ լսենք, նաև ձեր հարցերը, ինչ միգուցե նաև կարող ենք անցնել ինչ-որ հարցերի, որոնք դուք ունեք, ինչ-որ գաղափարներ, որ կուզեք կիսել, հա, ես հիշեցնեմ, որ նաև ձայնագրվում է, այնպես որ եթե, չգիտեմ, ունեք այնպիսի գաղափարներ, որ չեք ուզենա մինչև մեզ դիմելը հանրային տարածում ունենան, կարող ենք այդքան շատ մանրամասն չքննարկել, բայց եթե հիմա ունեք ինչ-որ հարցեր, եկեք անպայման քննարկենք դրան։ Եվ եթե ժամանակ է լինի, մենք կարող ենք նաև այդ դիմում հայտի մեջ տեղ գտած հարցերն էլ քննարկել, նաև ձեզ էլ կարող ենք ձեզ հետ կիսվել, համեցեք։ Ես կարող եմ հարց տալ։ Այո, իհարկե։ 6-օրյա դասերին ես մասնակցել եմ, Սիրան ջան, Գևրեկյան Անուշն է։ հա, Անուշ ջան, այո։ Ես ձեզ հետ առանձնազրույցել ունեցա, որ որպես անհատ ուզում էի դրամաշնորհին դիմել, հիշում եք։ Այո։ Անգամ Նաիրայի օգնությանը դիմեցի որոշ հարցերում, որ քննարկենք, բայց իմ համար ստրեսային դարձավ բյուջեի կազմելը։ Ստրեսային էր, որ ես նոր ինչ-որ մի քայլ եմ անում, ոչ մի գործունեություն չունեմ մոնիտորինգի եւ մնացած այլ թվաբանության եւ այլնի հետ կապված, դրա համար էլ ես ուղղակի հասկանալով, որ դեռ պատրաստ չեմ, չդիմեցի։ Ինձ համար հիմա էլ քննությունների եմ պատրաստվում, ինձ համար այդ ֆինանսական բլոկը ստրեսային է, ահա որ։ Այսինքն այդքան էլ ստրեսային չի, հիմա արդեն կոնկրետ հասկանում եմ, որը որից հետո է, բայց ահագին հարցեր կա, որ բաց են մնացել։ Ուզում եմ ասել, այդ պահով, որ ասենք ես հստակ գիտեի, որ կոնկրետ բաց թողումներ ունեմ, ուղղակի անթերի աշխատանք չէի կարող ցույց տալ, դրա համար էլ չդիմեցի։ Բայց լավ միտք ունեի ուղղակի, մնաց, այդ միտքս մնաց։ Մնաց հետոյի համար։ Իրականում Անուշ ջան, շատ լավ բան եք էլի ասում, որովհետև մենք էլ ենք ոնց որ մեր գործունեության մեջ այնց անում, որ հնարավորինս այդ process-ները հեշտ լինեն, օրինակ ձեր դիմելը հեշտ լինի։ Դրա համար կարելի ասել է դիմում հայտերում ներառում ենք հարցեր, որոնց դուք պատասխանելով, օրինակ եթե դա ձեր առաջին անգամ եք դիմում որևէ դրամաշնորհային ծրագրի, օրինակ ինչ-որ հարցեր լինեն, որոնք ձեզ որպես ուղեցույց կծառայեն, որպեսզի դուք առաջնորդվեք, միգուցե սա ինձ ուղղակի միտք տվեց, որ միգուցե մենք, քանի որ նաև հիմա վերանայում ենք այս բոլոր ձևաչափերը, որ մենք ունենք, ավելի փորձում ենք մանրամասն, ավելի նաև հետաքրքիր ձևով հա ներկայացնել նաև ձեզ, միգուցե մենք կարող ենք նաև բյուջեի հատվածում էլ, հա, ինչ-որ այդպիսի հարցերի տեսքով բաներ ունենալ, տողեր ունենալ, որոնց դուք կարողանաք ավելի հեշտությամբ պատասխանել, օրինակ աղյուսակի փոխարեն լինեն հարցեր, թե օրինակ այս հարցի շուրջ դուք ինչքան գումար եք պատրաստվում ծախսեր, ինչի վրա, հա, կամ զուգահեռ ինչ-որ աղյուսակին դուք կարող եք նաև բառային տարբերակով էլ, հա, խոսքային, բառերի միջոցով էլ, հա, արտահայտել տեքստով, թե որ մասը բյուջեի որտեղ եք պլանավորում ծախսել։ Ստրեսային կարող է լինել, որովհետև իրականում այո, ֆինանսների հետ գործ ունենալը եւ ենթադրում եմ նաև մտածում եք, որ ընդունելի լինի, հա, ճիշտ լինի, այսպես լինի եւ այլն, բայց ինձ թվում է պետքա չվախենալ դրանից եւ անպայման մեզ դիմել, որովհետև մենք էլ ենք փորձում նաև դուք ոչ միայն դիմում եք արդեն իսկ ձեր գիտելիք ունեք արդեն դիմելու, դրա համար դիմում եք, այլ նաև սա փորձ է ձեզ համար դիմելու եւ ամենակարևորը այստեղ գաղափարն է, ծրագիրն է, որ դուք անելու եք։ Իրականում սա է ավելի մեզ հետաքրքիր եւ ընթացքում էլ մենք փորձելու ենք ձեզ հետ միասին ինչ-որ նոր բաներ սովորել, չգիտեմ, բյուջե գրելու, հա, մարքեթինգի, այդ գրանտային ծրագրերը ներկայացնելու, հետազոտական աշխատանքներ իրականացնելու թեմայով, այնպես որ ես ինչպես միշտ բոլորին հորդորում եմ, որ դիմեն, եթե ծրագիրը համապատասխանում է նաև նշված այդ բանին, հայտարարությանը։
Այո, ես էլ լրիվ համաձայն եմ, ինձ թվում է, այո, մեկ որ հատկապես առաջին անգամ եք դիմում, կարողա ձեզ շատ ստրեսային լինի, բոլորս անցել ենք այդ փուլերով, բայց իսկապես անպայման դիմեք եւ շատ անգամ հենց դա է մեր ֆոնդի նաեւ նպատակը ձեզ օգնել, ավելի ձեզ նաեւ զարգացնել այն կարողությունները, այն հմտությունները, որոնք ձեզ անհրաժեշտ են ոչ միայն մեզ դիմելու, բայց հետագայում ավելի նաև այլ տեղեր դիմելու համար։ Մենք միշտ մեզ այսպես ընկալում ենք նաև որպես փորձադաշտ, ասենք, որտեղ մենք ձեզ օգնում ենք, նաև դա է մեր հիմնական առաքելությունը եւ մեր ոնց որ նպատակներից մեկը ամբողջ այս գործունեության այն է, որ մենք օգնենք ձեր նման անհատներին, կազմակերպություններին, նախաձեռնությունը ավելի կատարելագործել իրենց նաև դիմելու, ենթադրամաշնորհ գրելու, դիմելու այս ամբողջ այս գործընթացը, էլի, որտեղ դա իսկապես տեսնում ենք, որ այդքան էլ հեշտ բան չի, հələ մենք դեռ շատ ավելի պարզեցված բնականաբար ոնց որ բաներ ունենք, ընթացակարգեր, բայց անպայման դիմեք եւ այդ երևի ինչպես որ ես ասեցի այդ ֆինանսական հենց բյուջե գրելու, նաեւ հաշվետվություն գրելու այդ մասը ուրեմն ավելի կարեւոր է ոնց որ դառնում հիմա կազմակերպել անպայման եւ մոտ ժամանակները կանենք դա։ Այստեղ մենք էլի հարց ունենք այս դիմում հայտերի հետ կապված, հիմա բարձրաձայն կարդամ, եւ նաև պատասխանենք։ Առաջին հարցը, արդյոք հայտադիմումները միշտ բաց են եւ կարող եք դիմել, երբ կցանկանաք, թե հատուկ կանչեր են լինում, եթե կանչեր են լինում, ապա որտեղ են հրապարակվում ու երբ են նախատեսվում։ Ուրեմն այս հարցին պատասխանը շատ բան է, էլի, արագ է, դեպպես որ միգուցե ասեմ ես անցնենք։ Մեր հայտերը դեռևս մենք այդ ճոխությունը, այսպես ասած, մեզ չենք կարողանում թույլ տալ, որ միշտ բաց լինեն մեր հայտերը։ Մեր հայտերն էլ են կախված բանից, հայտարարություններից, այսինքն դուք միշտ կարող եք կիսվել ձեր գաղափարով, բայց դիմելու որևէ գրանտային ծրագրի պետք է սպասեք որևէ հայտարարության, այսպես ասած կանչի, որ մենք կունենանք, դրանք լինում են եւ տեղադրվում են մեր բոլոր սոցիալական մեդիա այդ կայքերում, մեր էջերում, դուք դրանք կարող եք ստանալ ձեր էլեկտրոնային հասցեներին, որովհետեւ մենք միշտ կապի մեջ ենք այդ տեսանկյունից նաեւ մեր պարտներների եւ մեր բոլոր, այն բոլոր մարդկանց հետ, ովքեր որ մեզ հետ կապի մեջ են եղել, եթե դուք չեք ստանում մինչ այս, չեք ստացել երբևէ որևէ էլեկտրոնային նամակ մեզանից, ապա ձեր email-ը մեզ ուղարկեք մեր Facebook-յան էջին կլինի կամ էլ post-ին, եւ մենք կունենանք ու կներառենք մեր լիստում։ Եվ այո, նաև կայքում են լինում հայտարարությունները, մեր կայքը արդեն ամբողջովին գործում է եւ այնտեղ նաև կարող եք գտնել տարբեր հայտարարություններ, նյութեր եւ այլն եւ այլն։ Ավելացնելու ինչ որ բան գուցե ունեք։ Ես չէ, երևի այսքանը, բայց դուք եթե ինչ որ հետաքրքիր բաներ ունեք եւ ուզում եք դիմել, անպայման մեզ ուղարկեք, որտեղ տենց լինում են, օրինակ մենք ունենում ենք հայտարարություն, տալիս ենք, հավաքում են, ասենք թե 50 հոգի մեզ դիմում է, 50 հայտ ստանում ենք, բայց մեջից օրինակ պետքա 10-ին ֆինանսավորենք, ունենք հնարավորություն, բայց ընտրում ենք 7-ին, որտեղ այդպես է ստացվում։ Եվ դրա համար մենք արդեն մեր ունեցած ոնց որ ծրագրերի մեջ նորից մի հատ նայում ենք, ով կա, ով մեզ դիմել է ընթացքում եւ ոնց որ կարող ենք ձեզ ուղակի գրել, էլ նորից ոնց որ թե կարիքը չկա դիմելու, բայց սովորաբար այդ հայտերով է, այո։ Կներեք, կարող եմ ես էլ, Սիրան ջան։ Մի հատ այս հարցերը վերջացնենք, որ գրել են մեզ չաթում, եւ ձեզ անցնենք, Մերսի շատ։ Ինչ սահմաններում է գումարի չափը, տարբեր, սրանք, չգիտեմ, սկսվում են ամենա 250-ից 300 եվրոյին համարժեք դրամից մինչև, չգիտեմ, կարող է տարբեր լինեն, 500 լինեն, 1000 եվրոյի կամ դոլարի, մենք ունեցել ենք նաև ծրագրեր, որոնք մինչև 5000 եվրոյի սահմաններում են եղել, այսինքն դա կախված է հայտարարությունից եւ կախված է ծրագրից։
Միայն կազմակերպությունները կարող են դիմել թե անհատներն էլ, մենք այս հարցին անդրադարձանք, որ կախված է նաև իհարկե ծրագրի բնույթից, եթե հետազոտականը կամ թարգմանությունը իհարկե անհատները կարող են դիմել, բայց եթե ծրագիրը, որին ենթադրում է գործողություններ, մենք էլ ենթադրում ենք, ու ենթադրվում է, որ կլինեն կազմակերպություններ կամ խմբեր։ Դու կարող եք գրանցված չլինել, բայց այդտեղ նաև կգործեն հարկային տարբեր քաղաքականություններ, դա եւս հաշվի առեք։ Կան ծախսեր, որոնք չեն ֆինանսավորվում եւ որոնք են բյուջեի բաշխումը մի փոքր մանրամասն, եթե կարելի է։ Մենք մի քիչ խոսեցինք բյուջեից արդեն, միգուցե, չգիտեմ, նաեւ մի քանի բան անդրադարձանք մի քանի բանի, որ վերաբերվում է հենց այդ ծախսերին, որոնք չեն ֆինանսավորվում։ Մենք հիմնականում չենք դնում այդ սահմանափակումը, բայց նաև ապավինում ենք նրան, որ մեր մասին կա բավական շատ ինֆորմացիա եւ մեր գործունեության մասին եւս կա բավական շատ ինֆորմացիա արդեն հասանելի մեր կայքում, մեր մեդիա հարթակներում, սոցիալական մեդիայի հարթակներում, որոնք ոնց որ ձեզ համար ուղեցույց են, թե ինչ ծրագրեր օրինակ չեն ֆինանսավորվում կամ ֆինանսավորվում են։ Մենք հիմնականում օրինակ հորդորում ենք մեր բոլոր գործընկերներին, քանի որ դեռևս շատ այս ընթացքում բավական փոքր ծրագրեր ենք ֆինանսավորել, մենք հորդորում ենք, որպեսզի այդ բյուջեն ծախսվի հիմնական գործողությունների վրա, այսինքն եթե դուք ունեք ինչ-որ գործողություններ, որոնք վերաբերվում են տրեյնինգներ անելուն, հա, ինչ-որ վերապատրաստումներ են, դասընթացներ են, հանդիպումների կազմակերպումը եւ այլն, այսինքն ավելի շատ այդ ծախսերի վրա անեք, քան թե օրինակ տեխնիկայի կամ կահույքի գնում, որովհետեւ ոնց որ ձեր բյուջեի մեծ մասը կգնա այդ տեխնիկայի ու կահույքի գնմանը, այսինքն գործողությունները ինչ կլինեն, հա, այս հարցերը անպայման հաշվի առեք, իսկ ավելի մանրամասն բյուջեների եւ մնացածի մասին եւ ծրագրի ծախսերի մասին արդեն ծրագրից ծրագիր կարող է նաեւ տարբերվել, այս էլ հաշվի առեք անպայման, հուսով եմ բոլոր հարցերին կարողացանք պատասխանել այս կոնկրետ այս խմբի Դեզ էլ շնորհակալություն։ Շատ կախված է իսկապես այդ ծրագրից իրավիճակից, որտեղ մենք օրինակ COVID-ի ժամանակ այս սարսափելի իրադարձությունների պատերազմի հատկապես մենք տրամադրեցինք ոնց որ տենց այդ արագ արձագանքման դրամաշնորհները, որոնց մեծ մասը գնում էին ինչ որ ապրանքներ գնելուն եւ կանանց տեղահանված կանանց կամ ինչ որ ավելի հա կորոնավիրուսից շատ ավելի ոնց որ ոնց դժվար կանանց համար, այսինքն շատ տարբեր կարող է դա լինել եւ միգուցե մեկ այլ պարագայում մենք այդքան չխրախուսենք եւ նույնիսկ ոնց որ հակառակը, հա, ասենք որ այդպես ինչ որ պարագաներին կամ սնունդին կամ չգիտեմ ինչ բաներին, որոնք որ հա տենց այդքան տեղ չի գնեն, նույնիսկ կազմակերպության համար, բայց այս դեպքում ստացվում է, որ ամբողջ գումարը գնում էր այդ արագ արձագանքման այդ փաթեթներին, հա այդ կանանց համար հիգիենիկ պարագաներին եւ այլն, այսինքն շատ իսկապես նաեւ կոնտեքստից է կախված է այն իրավիճակից, որում մենք բոլորս ենք հայտնվում, ձեր կազմակերպությունն է հայտնվում, խումբն է հայտնվում, այսինքն այստեղ էլի տենց բացենք քննարկման համար մենք Եվ նաև մի բան էլ ավելացնեմ, հատկապես ճգնաժամային իրավիճակներում, հա, այդ արագ արձագանքման ծրագրերի, անգամ այդ դեպքում մենք այնպիսի սկզբունք ունենք, որ դուք նախ եւ առաջ ձեր կազմակերպությունը եւ ձեր խումբը պետքա իրեն լավ զգա, որպեսզի կարողանա լավ գործեր անել այդ շահառուների խմբի համար, դիրախային խմբերի համար, այնպես որ նաև ենթադրվում է, որ նաև ձեզ համար, ձեր թիմերի համար ինչ որ կարողությունների զարգացում կլինի կամ օրինակ, չգիտեմ, հոգեբանական խմբեր կլինեն, այո։ Կարծես թե Ռիփսիմեն եւ Արփին հա հարցեր ունեին, Այո, կարող եմ Սիրան ջան իմ հարցը ուղղել։ Նախ Գոհար ջան, Սիրան ջան, Արմինե, բոլորիդ ողջունում եմ։ Շատ կողմնորոշիչ գործառույթ ունեք իմիջայլոց։ Շատ շնորհակալ եմ, որ վերջին մի քանի ամիսների ընթացքում անդադ ձեզ հետ հաղորդակցվելու, ձեզնից շատ բաներ սովորելու հնարավորություն եմ ստացել։
Այս անգամ հարցս այսպիսին էր, շատ ապրեք, որ լավ մանրամասնեցիք, կոնկրետ ինչ հայտերի դեպքում կարելի է ձեզ դիմել, այսինքն զուտ գենդերային եւ այլ շատ գրագետ էր, ապրեք, ուղղակի ես ուզում եմ հասկանալ, կանանց մոտ այսօր թվային մեդիա գրագիտության շատ մեծ բաց կա, արդյոք որոշակիորեն հարում է ձեր առաքելությանը, նաև նմանատիպ խնդրին անդրադառնալը։ Ընդհանրապես, այո, կարող եք դա լինել որպես մի ծրագիր, եթե դուք օրինակ ուզում եք ինչ-որ այդպիսի, ասենք, ձեր համայնքում այդ մեդիա գրագիտության դասընթաց անել կամ ինչ-որ հանդիպումներ, այո, միանշանակ դա կարելի է ընդգրկել, ինձ թվում է այդ շատ կարևոր թեմա է, այստեղ նորից, հա, մեզ համար կարող է լինի մեդիա գրագիտություն, բայց նայած ով է դասավանդողը, ինչպես է ներկայացնում, դուք էլ շատ լավ գիտեք, հիմա մասնակցում եք այդ մեր սեռական վերարտադրողական դաս, հիմա այստեղ այդ հարցն է, հատկապես այս թեմաների շուրջ մեդիա գրագիտությունը մի քիչ ավելի ոչ այդքան միգուցե, հա, տենց նուրբ հարց է, թեև դա էլ հիմա շատ կարևոր է, որ այդ ապելության խոսքը տարբերենք ազատ խոսքից եւ այլն, բայց հատկապես սեռականության թեմաներով, օրինակ կարող է նույն ոնց որ թեմայի շուրջ մի մարդը գա, լրիվ ուրիշ բան խոսա եւ նույնիսկ նենց տպավորություն ստեղծվի, որ հակասի ինքը կանանց իրավունքների տեսանկյունից չխոսի եւ կարող է լինել նույն թեմայի մասին ավելի զգայուն, ավելի սենց, հա, հենց կանանց տեսանկյունից ներկայացնող թեման ներկայացնող մեկը, որ լրիվ փոխի ամբողջ այդ ընթացքը գաղափար է ծրագրի։ Այսինքն նույնիսկ այդքան ոչ թե հենց թեման է, որը ներկայացնում է, որտեղ թեմաները բազմազան են, կարող է լինել էլի այդ, այո, մեդիա գրագիտությունը շատ կարևոր հարց է, բայց եթե մեկը գալիս է ու խոսում է նրա մասին, որ գիտեմ, այսինքն հիմա չեմ կարող, չգիտեմ ինչ օրինակ բերեմ, բայց ինչ-որ բաներ է խոսում, որոնք բացարձակ ոնց որ գրագիտության մասին չեն, այլ ավելի ինչ-որ գիտեմ, հիմա դժվարն է մեկ օրինակ այդ թեմայից էլի օրինակ ինչ-որ բերել, Հա, բնականաբար գրագետ մասնագետների գրագետ եւ ավելի հենց պատրաստված նաեւ իրոք, հա, եթե Սիրանը օրինակ ունի։ Ես մի օրինակ ունեմ, որտեղ մեդիա գրագիտությունը միայն տեքստերին չի վերաբերում, այլ նաեւ ամբողջ կոնտենտին է վերաբերվում, օրինակ գովազդային արտադրությունը, գովազդների արտադրությունը, որի հետ ես ինքս ես վերջերս առնչություն ունեցա, մի գովազդ էր, որը վերաբերվում էր սալիկների գնմանը եւ օրինակ չգիտեմ այդ կաթսաների գնմանը եւ այդ գովազդի պատմությունը այնպեսին էր, որ ոնց որ ավելի շատ էր խորացնում են միտքը, որ տղամարդը պետք է սիրուհի ունենա եւ ինչ որ ձևով տակից դուրս կգա։ Այդ ամբողջ գովազդը նկարահանված է շատ որակյալ, մասնագետները շատ լավն են, տեխնիկապես ամեն ինչ սուպեր է, իմ կարծիքով, բայց թե ինչ բովանդակություն է այստեղ եւ ինչ է, հա, սա այդ բեքգրաունդում, այսինքն այդ հետևի ֆոնի վրա ինչ է արտացոլում ինքը, սա լրիվ կներեք, բայց ես դա այդպես էլ անվանել եմ, դա գարշելի գովազդ է, որովհետեւ դա խրախուսում է ինչ որ խնդիրներ, որոնց դեմ իրականում պետքա պայքարել, որպեսզի ավելի մենք ունենանք ավելի առողջ հասարակություններ, հա, այսպես կոչված։ Հիմա սա օրինակ է, օրինակ եթե այդ կազմակերպության ներկայացուցիչը գա եւ վարի այդ մեդիա գրագիտության դասընթացը, բնականաբար ենթադրվում է, որ ինքը անելու է կատակներ, ինչ որ սեքսիստական ոճի, ինչ որ բաներ, հա, սենց բաներ է խոսելու, այսինքն այստեղ շատ է այն չի, որ դուք որակյալ սենց սուպեր ինչ որ մեկին բերեք տրեյներ, հա, որ ինքը լինի, այլ նաեւ ինքը պետքա ունենա այդ սենսիտիվությունը։ Մեզ համար դա շատ կարեւոր է։ Ու այստեղ կապ չունի, թե այդ մարդը կին է, թե տղամարդ, սա էլ է շատ կարեւոր, որովհետեւ այս սեքսիզմը, այս խտրականությունը շատ դեպքերում նաեւ գալիս է շատ դեպքերում չէ, իրականում գալիս է համակարգից, այլ ոչ թե հենց անհատներից միայն։ Այնպես որ այս մասը հաշվի առեք, հա, սա այդ սկզբունքներն է, որոնք հենց միշտ քննարկում ենք մենք էլ։ Այսինքն ցանկացած թեմայի շուրջ այսպիսի մի օրինակ կարելի է հիշել ու բան անել, քննարկել, էլի։ Ապրեք, շնորհակալ եմ։ Ձեզ մերսի, Ռուսինե ջան։ Արփին էլ ոնց որ հարց։
Շնորհակալություն շատ շնորհակալ եմ ինձ ներառելու համար, որովհետև վերջին պահին ես հասկացա, որ չեմ լրացրել, որովհետև ինձ թվացել էր, թե ես Zoom link-ն եմ տեսնում, փաստորեն պետքա բան լրացնեի միանալու համար։ Այս շտապողականության արդյունքն է, կներեք ինձ համար։ Մեկ էլ շնորհակալ եմ հանդուրժելու համար։ Ես երկու հարց ունեմ։ Մեկը վերաբերվում է ժամկետների տևողությանը ֆոնդի եւ երկրորդը վերաբերվում է իմ ծրագրի օրինակ եթե ես ծրագիր իրականացնեմ, արդյոք ձեր արժեքներին դեմ չի լինի, եթե ես եւս 2 կամ 1 ֆոնդի դիմեմ։ Այս երկուսն են իմ հարցերը։ Երկրորդից սկսենք բացարձակ ոչ, հակառակը նույնիսկ, եթե ինչ-որ մենք կարող ենք մի մասը օրինակ ֆինանսավորել եւ այդ մեծ ծրագիրը ավելի մենք ինչ-որ մի կոմպոնենտ ենք անում, կարող ենք ֆինանսավորել, բացարձակ ոչ մի տեղ չենք տեսնում խնդիր, հատկապես հաշվի առնելով, որ այս թեմաների շուրջ շատ քիչ են ֆինանսավորողները, այնպես որ եթե էլի կարողանեք գտնել ինչ-որ գումար, բնականաբար, իսկ ժամկետները տարբեր են, սովորաբար էլի մենք նշում ենք, որոնք են ինչքան ժամկետով է լինում, նայած էլի կախված ծրագրից, կախված ավելի շատ նաև անհատապես ենք քննարկում, թե ինչքան ժամանակաձև պետք, որպեսզի այսինչ բանը իրականացվի։ Ու իհարկե տարին գոնե պետք է չանցնի, բայց նաև քանի որ որոշ դեպքերում մենք ունենում ենք հիմնականում մեր ծրագրերը մի տարով ենք մենք էլ ստանում, հա, օրինակ մեր Global Fund-նա կամ Quina-ն այս կազմակերպությունները, որոնք մեզ են տալիս գումար, էլի կանանց հիմնադրամներ են, բայց միջազգային, սովորաբար մեր տարին էլ իրանցն էլ սկսվում է հունվարի 1-ից ավարտվում է դեկտեմբերի 31-ին, ոնց որ այդ ընթացքում ենք մենք տալիս դրամաշնորհներ, բայց կան ծրագրեր, որոնք օրինակ մի քանի ամսվա են ընդամենը մեր համար, այսինքն մենք պետք է մեր հաշվետվությունը օրինակ հունիսին տանք, բնականաբար մենք ձեզանից գոնե մայիսին պետքա ստանանք ամեն ինչ, որ կարողանանք մեր հաշվետվությունը ներկայացնել, բայց սովորաբար մի տարով են լինում, բայց ինչքան որ այս վերջերս տեսնում ենք, շատ մարդիկ նույնիսկ մեզ գրում են, որ շատ է ժամանակը մենք ավելի արագ կարող ենք այս ամեն ինչը անել, մի ամսվա մեջ կվերջացնենք երկու, այսինքն նայած էլի, նայած ինչ ոնց են աշխատում։ Ես մի օրինակ էլ կարող եմ բերել Արփի երկրորդ հարցին, որ ոնց որ ուրիշ ֆոնդերի դիմելու մենք ունենք այդպիսի համագործակցություն Հերմինեի հետ Դիլանչյան, ներքին Խնձորես գյուղից, ով անցյալ տարի իր փուռն էր կառուցում, որը ընթացքում վերածվել էր իրականում պատերազմի օրերին վերածվել էր ապաստարանի եւ նաեւ տարբեր հարցեր լուծելու, այսպես ինչ-որ մի հատ վայր էր, որտեղ հենց արդեն իսկ սահմանամերձ գյուղ դարձավ, հա, ներքին Խնձորեսկը, եւ այս տարի արդեն ինքը նաեւ այլ ֆոնդերի միջոցով նաեւ կարողանում է այդ տարածքը ընդլայնել ու վերջապես նաև գործը առաջ տանել, հա, այսինքն մենք միանշանակ ուրախ ենք, որ դուք նաև նայած իհարկե ոնց որ փորձի տեսանկյունից եւս շատ ուրախ ենք, որ մեր հետ համագործակցությունը ձեզ կարող է նման նոր բաներ էլի հնարավորություններ բացել, ինչպես որ տեղի ունեցավ Հերմինեի հետ տարբերակում, այնպես որ Արփի ջան ընդհանրապես խնդիր չենք տեսնում այդ առումով։ Կարելի է Սիրան ջան, ես միջամտեմ այդ հարցում, ուրեմն գիտեք ինչ կա, կարևորը նպատակն է, հա, շնորհակալ եմ, կարևորը նպատակն է, ես օրինակ տեղական ժողովրդավարական դպրոցը ավարտեցի եւ ավարտական որպես շահեցի դրամաշնորհ, որով գյուղի համայնքի կանանց բացահայտեցինք իրենց ռեսուրսները եւ կազմել ենք եւ հիմնել ենք կանանց խորհուրդ։ Հիմա այդ կանանց խորհրդի անդամներից մեկը, որը գյուղապետարանի դա ծրագիր էր, տեսեք ֆեմինիստական ծրագիր է, բայց մեկ ուրիշ կազմակերպության հետ։ Դա ընդհակառակը ինձ թվում է ավելի բան անում էլի, նոր ավելի մեր գործունեությունը հիմա տեսեք, այդ կանանց խորհրդի հետ կապված խորհրդների անդամից մեկը գյուղապետարանի աշխատակից է, ու իրենց համար ծրագիր էր հայտարարված։
Մենք քանի որ ես խորհրդի նախագահն եմ, այդ առաջ իրեն օգնեցի, առաջնորդեցի, գնաց շահեց, հիմա էլ մենք ծրագիր ենք անում, որ հզորացնում ենք կանանց, որպեսզի գենդերային հավասարություն վերականգնենք, բան ավականու ասենք անդամ լինելով, որտեղ խոշորանալու են, այսինքն ես կարծում եմ, որ ընդհակառակը, երբ մենք ֆեմինիստական որևէ ծրագրեր ենք անում ուրիշ կազմակերպությունների հետ, կարևոր է, որ մենք իդեան ավելի մեր այդ նպատակին ենք ծառայեցնում, դրանով այդպես չի չենք խանգարում մեկը մյուսին, ընդհակառակը մենք ուրախանում ենք մեկը մյուսի բանով, հաջողություններով, շնորհակալ եմ։ Ձեզ մերսի, Օլգա։ Ես հարց ունեի, կարամ։ Հա, Նարեկ ջան, իհարկե։ Այո։ Ուղղակի բանը հայտերից մեկում տենց բան էի տեսել, այդ կառավարման ձևը կազմակերպությունների, այդ բանը ոնց որ մի քիչ ճիշտ է, ես լրացրել էի, բայց մի քիչ անհասկանալի էր, էլի կոնկրետ դրանով ոնց որ ինչ ինֆորմացիա եք ուզում ստանալ ու ինչքանով է դա օգնում, ինչ նպատակով է էլի այդ ինֆորմացիան հարցվում։ Որ հարցներ միատար Կառավարման ձևը։ Շատ լավ հարց է, նախ դե իհարկե կառավարման ձև ասելով այստեղ ավելի կազմակերպության առաջնորդության մասին, այս նախ եւ առաջ ով է կազմակերպության առաջնորդը, որտեղ մենք ունենում ենք դեպքեր, որ դիմում են կանանց ոնց որ կազմակերպությունն է, բայց ղեկավարը օրինակ տղամարդ է լինում, կամ երիտասարդական կազմակերպություններ, բայց տղամարդիկ են, տղամարդու անունն է համենայն դեպս, էլի, ոնց որ այսպիսի բաներ էլ ենք ունենում, դրա համար ուզում ենք մի քիչ ավելի մանրամասն հասկանանք ինչպես է այդ կազմակերպությունը ղեկավարվում, միգուցե նաև մենք կարող ավելացնենք որոշումների կայացման այդ process-ը ոնց է ունենում, որպեսզի ավելի լավ պատկերացնենք, թե որքանով է կազմակերպությունը հետևում կամ այդ խումբը այդ սոցիալական արդարության սկզբունքներին, որքանով իսկապես հաշվի են առնվում, հա, այդ գաղափարները, արդյոք մի անձնյա ինչ-որ որոշում է, մի հոգի է, ոնց որ կառավարում, այսպես ղեկավարում, թե դա ինչ-որ խումբ է, որտեղ տարբեր կան համաղեկավարներ, համահիմնադիրներ, չգիտեմ, տարբեր այսպիսի բաներ, հա, եւ նաեւ նետվոր մարդիկ նշում են ինչ-որ պաշտոններ, այդտեղից էլ մեզ համար որոշ բաներ ավելի հասկանալի է դառնում։ Սա էլ միգուցե կարելի է մի քիչ ավելի ներկայացնել, բացատրություն տալ, ինչ ենք սրա տակ մենք հասկանում, էլի, ավելի շատ այդ կառավարման ոճն է, որը որ ինձ թվում է գաղտնիք չի, որ նա հատկապես Հայաստանում մենք ունենք այդ մի անձնյա տենց որոշումներ կայացնող մի ղեկավարի կողմից, հա, ոնց որ ամեն ինչ որոշվող կազմակերպություններ, խմբեր եւ մենք ընդհանրապես նաեւ ոչ թե ուղղակի բնականաբար, հա, ծրագիր ենք ֆինանսավորում, այլ նաեւ այդ մշակութային փոփոխություն ենք ուզում սրանով բերել եւ այդ ֆեմինիստական առաջնորդությանն ենք ավելի շատ հակված եւ ուզում ենք նաեւ խրախուսել մեր գործընկերուհիների շրջանում էլ, որ այդ գաղափարները տարածվեն։ Ավելի նպատակը սա է, հասկանալ, թե ինչպես է այդ կազմակերպությունը, այդ խումբը առաջնորդվում։ Եվ ոնց որ կոնկրետ այդ կետը վերաբերվում է կազմակերպության կամ նախաձեռնության կառուցվածքին եւ որոշումների կայացման մեխանիզմներին, ոնց որ այդպիսի հենց ձևակերպում ունի, ես փորձեցի մի հատ շատ արագ գտնել, հենց որոշումների կայացման մեխանիզմներին է ուղղված, որովհետեւ եթե կհիշես եւ ընդհանրապես այն մարդիկ, ովքեր որ մասնակցել են մեր տրեյնինգներին, մենք ունենք առանձին տրեյնինգների բլոկ, որտեղ որ քննարկում ենք այնպիսի հարցեր, ինչպիսիք են ֆեմինիստական կառավարումը, այդ ֆեմինիստ մենեջմենթը, որը ընդհանրապես տարբերվում է դասական մենեջմենթից, կտրուկ տարբերվում է, կարելի ասել, մենք ունենք այդ զգայուն բյուջետավորման հարցերը, ինչպես ավելի զգայուն ծրագրեր ներկայացնել եւ այլն, հա, այս հարցերի մի ամբողջ բլոկ էլ ունենք այդ հարցերին նվիրված, որ փորձում ենք եւ կարծեմ Նարե ջան, կարծեմ դու ես մասնակցել այդ տրեյնինգներին մեզ հետ։ Այստեղ նաև հարցնում ենք հիմնական աշխատակիցների, խորհուրդների անդամների, կազմակերպության նախաձեռնության անդամների, կամավորների կարգավիճակները եւ թե ովքեր են նրանք։ Իրականում ոնց որ կարելի ասել բանը, հա, դա մեզ հնարավորություն է տալիս հասկանալու, թե ընդհանրապես ովքեր են ներգրավված ձեր կազմակերպությունում։ Սա է։
Նարեջան կարողացանք պատասխանել քո հարցին։ Հա, շատ լավ։ Ուրիշ հարցեր ունենք։ Ոնց որ չունենք, երևի չունենք, բայց եթե ունենաք առանձին կարող եք մեզ գրել էլի եւ հարցեր տալ կամ զանգահարել։ Նու սովորաբար մենք պատասխանում ենք բոլոր հարցերին, եթե ինչ-որ բան չենք կարողանում, ձեզ հետ ենք ոնց որ զանգում։ Մենք մեր նաև ուզում էի ասել, որ մեր աշխատանքային ժամերն էլ մի քիչ սահմանափակ են, մենք տենց միշտ չի, որ ցանկացած րոպե, ցանկացած ժամ պատասխանում ենք, բայց սովորաբար մինչև ժամը 6-ը, հաճախ 7-ը Սիրանը միշտ այդ հեռախոսը իր մոտ է, ինքը պատասխանում է հարցերին, եթե մեզ գրում եք, մենք էլի բավականին արագ պատասխանում ենք, բայց եթե մեզ շատ ուշ ժամերի են զանգարում, մենք արդեն ոնց որ հանգստանում ենք, փորձում ենք մենք էլ մեր ինքնա խնամքով այսպես ասած։ Մենք ուղղակի այդ զանգը չենք լսում, կներեք, եթե շատ ուշ ժամի է, չենք լսում ուղղակի զանգը։ Բայց նաև ոնց որ փորձում ենք մենք էլ ինչ-որ մի ժամանակ տենց ավելի այլ գործերով էլ զբաղվել, միշտ չի որ հա տենց արդեն 6-ից 7-ից հետո բոլոր հարցերին, եթե շատ իհարկե տենց հրատապ ինչ-որ հարցա, բնականաբար պատասխանում ենք։ Նու շաբաթ կիրակի էլ լինում է, որ զանգարում են մարդիկ, գիտեմ շաբաթ օրը, բայց էլի դες պիտի խնդրենք, որ հիմնականում աշխատանքային այդ շաբաթվա աշխատանքային օրերին զանգեք, բայց դուք գիտեք, որ Facebook-ով էլ եթե մեզ գրում եք, շատ արագ մենք պատասխանում ենք ձեր հարցերին։ Մի խոսքով մենք տարբեր պլատֆորմներում հիմա կանք եւ նաեւ ուզում ենք ձեզ մի բան էլ հարցնել, այդ live բաները, որ մենք անում ենք, զրույցները եւ տարբեր թեմաներից խոսում ենք, եթե կան ինչ-որ թեմաներ, որոնց մասին դուք կուզենայիք խոսել, մեզ ասեք անպայման, որտեղ մենք կարող ենք նաեւ ձեզ հետ կազմակերպել այդ զրույցները, ձեզ հրավիրել այդ զրույցներին, մենակ մեր համար չեն այդ պլատֆորմները, բայց եթե կան թեմաներ, որոնք կուզենայիք, որ մենք օրինակ խոսեինք դրանց մասին, էլի անպայման մեզ խնդրում ենք, որ տեղեկացնեք։ Կամ օրինակ, եթե կուզեք ինչ-որ քննարկում անել որևէ հեղինակի, որևէ աշխատության շուրջ, էդ էլ հա հաշվի առեք, որ սիրով կազմակերպենք այդպիսի հանրային քննարկում, որում նաև ներգրավված կլինեն դիտորդները։ Շատ շնորհակալություն ձեզ մասնակցության համար եւ ձեր հետաքրքրվածության համար ու հարցերի համար։ Իրականում շատ հաճելի էր եւս մեկ անգամ տեսնել ձեզ բոլորի, շատ հաճելի։ Արդեն բոլոր չափերը եւ սահմանները անցնում ենք, չենք կարողանում հանդիպել։ Այդ մենք նախապես տենց բարի մասին չմոռանանք։ Չէ, դե ուզում ենք ապրիլի սկզբերին առաջի շաբաթը հիմա նախատեսում ենք հանդիպում, տեսնենք, եթե ստացվի անպայման կանենք այդ հանդիպումը, որտեղ իրոք շատ կարոտել ենք բոլորին, շատ կուզենայինք մի հատ հանդիպել, մարդիկ կան, որ մենք նույնիսկ անձամբ սենց ֆիզիկապես չենք էլ տեսել, զումերով ենք շփվել, էդ էլ տարօրինակ իրականություն է հիմա, որ թե թվում է, որ 1000 տարի գիտես այդ մարդուն, բայց իրական չես հանդիպել իրական կյանքում զումով, բայց մի տարի համարյա շփվում ենք։ Նաև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր մեր այդ մեկս մյուսով այդ արշավը, որ մարտի 8-ին մենք արեցինք, որ դուք տարածում եք, ձեր կողմից էլ դնում եք, շատ լավ ստացվեց, կարծում եմ ողջորող էր։ Հա, տեսան մարդիկ եւ էլի ոնց որ շարունակել ենք եւ ինջալոց մենք նաեւ այդ կազմակերպության, ով որ պատրաստել էր այդ պաստառները, նաեւ այն ֆոնդը գերմանական ֆիլիան, ով ֆինանսավորել էր մեզ, իրանց հետ էլ ենք ունենալու տենց հարցազրույցներ, հանդիպումներ, այնպես որ կարող եք դիտել։ Շուտով կլինեն։ Այո։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Ինչ նոր հանդիպում։ Այո։